Այսօր ժամը 16:15-ի սահմանում ադրբեջանական զինված ուժերը տարբեր այդ թվում նաև խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակել են Վայոց ձորի մարզի Ելփին գյուղի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի, ինչպես նաև դեպի գյուղ տանող ճանապարհի ուղղությամբ։ Կրակոցների հետևանքով վնասվել է քաղաքացիական ավտոմեքենա։ Հայկական կողմի պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Հայկական կողմից տուժածներ չկան։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հրաժարական է տվել, նա հայտարարել է, որ կկատարի իր պարտականությունները միջև կաբինետի նոր ղեկավարի նշանակումը։ Վերջին օրերին նրա կառավարության ավելի քան 50 աշխատակիցներ, այդ թվում 4 նախարար, անվստահություն են հայտնել Ջոնսոնին ու հրաժարական տվել։ Նրանց փոխարինած պաշտոնյաները նույնպես հրաժարական են տվել հենց հաջորդ օրը։ Ամեն ինչ սկսվել է հուլիսի 5-ին, երբ Ջոնսոնը ներողություն է խնդրել սկանդալի համար, որի կենտրոնում հայտնվել էր պահպանողական կուսակցությունում նրա հովանավորյալ Քրիստոֆեր Պինչերը։ Վերջինս ակումբներից մեկում հարբած վիճակում ոտնձգություններ էր կատարել երկու տղամարդու նկատմամբ։ Բորիս Ջոնսոնն ավելի ուշ խոստովանել է, որ Պինչերին խմբակցության փոխհամակարգող նշանակելիս իմացել է, որ նա նախկինում անցել է սեռական ոտնձգությունների մեկ այլ գործով։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը կշարունակի շատ ակտիվ մասնակցել Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության հաստատման գործընթացին։ Ադրբեջանական թրենդ գործակալությանը տված հարցազրույցում ասել է Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Խոսելով տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների բացման մասին, Կլարն ասել է, որ Եվրամիությունը կշարունակի ակտիվորեն զբաղվել դրանով։ «Ես վստահ եմ, որ մոտ ապագայում հնարավոր է լուծում գտնել և առաջ շարժվել այս կարևոր հարցում», ասել է նա։ Եվրոպացի պաշտոնյան նաև ասել է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև համապարփակ կարգավորումը ավելի շատ ներդրողներ կբերի տարածաշրջան։ «Կարծում եմ, որ այն ճանապարհը, որով մենք այժմ գնում ենք, մեծ հեռանկարներ է բացում Ադրբեջանի, Հայաստանի և ողջ տարածաշրջանի համար», նշել է նա։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ու ամբողջությամբ ընդունել է պաշտպանության մասին օրենքում փոփոխությունների փաթեթը, որոնք նորովի են շարադրում պաշտպանության ոլորտում կառավարության լիազորությունները, խմբագրումը հստակեցնում է նախարարության ու զինված ուժերի գլխավոր штаբի ու պաշտպանության նախարարի ու գլխավոր штаբի պետի լիազորությունների շրջանակը։ Ըստ այդմ զինված ուժերի գլխավոր штаբի պետն ի պաշտոնե նախատեսվում է որպես պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, որը սակայն չի լինելու նախարարին փոխարինող պաշտոնյա։ Փաթեթով նաև զինված ուժերի ապահովումների գործընթացում պաշտպանության նախարարությանն է վերապահվում բոլոր տեսակի նյութատեխնիկական միջոցների կառավարման, զինված ուժերի կարիքների համար գնումների իրականացման ամբողջ համալիրը։ Հայաստանը ժամանել Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին, որին նախ ընդունել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, ապա վարչապետը։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը մտքեր են փոխանակվել տարածաշրջանային կայունության ու անվտանգության ապահովման ուղղությամբ։ Ալի Շամխանին ընդգծել է, որ Իրանն անընդունելի է համարում տարածաշրջանում աշխարհաքաղաքական իրավիճակի փոփոխության որևէ փորձ։ Թեհրանը սատարում է ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացին պետությունների տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պահպանման շրջանակում, հավելել է նա։ Զրուցակիցները կարևորել են առևտրաշրջանառության, ենթակառուցվածքների, էներգետիկայի արդյունաբերության և այլ ոլորտներում փոխգործակցության ընդլայնման անհրաժեշտությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստին անդրադարձել է երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանները բացելու ու երկու երկրների միջև բեռնափոխադրումներ իրականացնելու շուրջ Հայաստանի ու Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների միջև ձեռքբերված պայմանավորվածություններին։ Վարչապետը հանձնարարել է համակարգված աշխատել, որպեսզի կարճ ժամկետում հնարավոր լինի կատարել պայմանավորվածությունները։ «Շատ կարևոր է, որպեսզի մեր գերատեսչությունները Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ աշխատեն, որովհետև քաղաքական պայմանավորվածությունը պայմանավորվածություն, բայց այդ աշխատանքից է կախված դրանց իրագործումը, և իմ հանձնարարությունն է, որպեսզի կոորդինացված աշխատենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռք բերված պայմանավորվածությունները»։ Կառավարությունն այսօրվա նիստում որոշել է պետբյուջեի միջոցներից փոխհատուցել Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին պատկանող Շանգրի-Լա խաղատան 4.2 միլիարդ դրամ տուգանքը։ Խնդիրն այն է, որ 2020 թվականի մարտին կորոնավիրուսի ժամանակ պարետի որոշման պարգելվել է խաղատների գործունեությունը։ Խաղատունը փաստացի չի գործել և չի կարողացել վճարել պետտուրքը։ Ֆինանսների նախարարի 2020 թվականի նոյեմբերի 20-ի հրամանով խաղատան լիցենզիայի գործունեությունը կասեցվել է պետտուրքը չվճարելու հիմքով։ Խաղատունը գործող Օնիրա Կլաբ ընկերությունը դատարանում վիճարկել է նախարարի հրամանն ու շահել դատը։ Ֆինանսների նախարարությունը վճռաբեկ բողոք է ներկայացրել, որը սակայն չի ընդունվել բարույթի և ուժի մեջը մտել վարչական դատարանի վճիռը։ Նշենք, որ խաղատունը կկարողանա գործել այս տարվա հոկտեմբերից։
Կառավարությունն այսօրվա նիստում հավանություն է տվել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումների նախագծին, որով փոփոխվում է բուհերում սովորող ուսանողների տարկետում տրամադրելու կարգը։ Հիշեցնենք, որ 2017-ից տարկետում էր տրամադրվում միայն օլիմպիադաներում մեդալներ նվաճած շրջանավարտներին եւ աշխարհի 50 առաջատար բուհերում սովորողներին։ Հիմա արդեն կառավարությունը կորոշի, թե կոնկրետ որ մասնագիտություններով որ բուհերին որքան տեղի համար տալ տարկետման իրավունք։ Բացի դրանից, մեկ տարով երկարացվում է զորակոչի տարիքային շեմը։ Նախկինում այն 27 տարեկաններ, սակայն ասպիրանտուրայի ուսանողները երբեմն ստիպված էին լինում ուսումը կիսատ թողնելու զորակոչվել բանակ։ Հիմա տարիքային շեմը բարձրացվում է մինչև 28 տարեկան։ Շիրակի նախկին մարզպետ Կարեն Սարուխանյանն ազգային ժողովի արտահերտ նիստում падգամավորական մանդատ է ստացել ու երթվել։ Սարուխանյանը խորհրդարանում փոխարինել է իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արթուր Դավթյանին, որը նշանակվել է Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի քաղաքացիական գործերով դատավորների կոլեգիայի դատավոր։ Երևանի Աջափնյակ վարչական շրջանի Արզումանյան 8 շենքի բնակիչները բողոքի ակցիա են արել քաղաքապետարանի մոտ, նրանք նշել են, որ արդեն 4 տարի է քաշքշուկի մեջ են։ Բանն այն է, որ կառավարության որոշմամբ Նոբի ընկերությունը Աջափնյակում Արզումանյան 8 կոտորակ 1 հասցեում նոր շենք է կառուցել եւ 8A4-րդ կարգի վթարային շենքի բնակիչները պետք է նոր շենքում բնակարան ստանային, սակայն վերջերս նրանք պարզել են, որ նոր շենքում բոլոր բնակարաններն արդեն վաճառված են։ Երևանի քաղաքապետարանից ընդունել են քաղաքացիներին լսել նրանց պահանջը 1 շաբաթ ժամանակին խնդրել գործին ծանոթանալու համար եւ պայմանավորվել են հաջորդ շաբաթ կրկին հանդիպել։ Մենք պահանջում ենք, որ կառավարության որոշումը, որը կայացել է հուլիսի 23-ին 20 թվի, իրականացնեն եւ ոչ թե կոպեկներ վճարեն եւ դուրս գան այդպես ասած իրանց խաղից, որովհետեւ իրանք 8-1 շենքը Նոբի ընկերությունը կառուցելուց առաջ մենք ասացինք, որ համաձայն չենք, որովհետև շենքը մեր երրորդ կարգի վթարային էր, իրանք խոստացան մեզ, որ կտան բնակարաններ, մեզ կապահովեն, կվերաբնակեցնեն, եւ կառավարությունը ընդունեց որոշում, որ մեզ պետքա վերաբնակեցնել, դրա համար մենք ցույց տվեցինք, որ իրենք այդ կառուցեն շենքը։ Կառուցելուց հետո արդեն իմացանք, որ բնակարանները վաճառված են, մեր հասանելի բնակարանները վաճառված են։ Ուզում ենք հասկանանք, այս երկրում ո՞նց է հնարավոր կառավարության որոշումը շրջանցել, եւ կառավարությունը միթե չի նայում իր որոշումը, պիտի կատարվի, թե ուղակի կոպեկներ կվճարեն եւ դուրս կգան այդ։ Հիվանդներ, հաշմանդամներ կան շենքում, մանավան 4-րդ ու 3-րդ մուտքում։ Հնարավոր չի, եթե մի բան եղավ, դրանց ո՞նց են հանելու տանից։ Պիտի մնան փլատակների տակ երեխեքի հետ, հետո ով է պատասխանատու։ Անպայման պիտի մի հատ չեպ լինի, նոր խառնվեն իրար, չեն ուզում ոչ ոք մի հատ նորմալ պատասխան, մի հատ նորմալ գործ անի։ Այս է մեր պահանջը, որ մի հատ մեր շենքին ապահովեն, ապահովեն այդ վթարային շենքից մենք դուրս գանք։ Նորմալ ոչ շափով ապրում ենք։ Եկան կառուցեցին, ընդամենը մի 5 մետրա տարբերությունը վթարային նորակառույցի, շատ դժվար ձևով համաձայնեցինք, որ պիտի տեղափոխվենք, բայց դրանից հետո հիմա բնակարանները վաճառել են, ոնց որ մի 3 ամիս առաջ, դրանից հետո մեզ ասում են համաձայնագիր գրեք, որ դուք համաձայնեք տեղափոխվեք։ Համաձայնագրերը հավաքում են 38 բնակարանից, գնում ենք եւ պարզվում է թաղապետարան, որ բնակարանները վաճառվելա։ Արցախի Հադրութի շրջանից տեղահանվածներն այսօր բողոքի ակցիա են արել կառավարության դիմաց։ Նրանք պահանջում են կամ իրենց վերադարձնել հայրենիք, կամ փախստականի կարգավիճակ տրամադրել։ Հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ Լևոն Հայրեյանն ասել է, որ իրենք նաև ցանկանում են իմանալ, թե արդյոք կառավարությունը պատրաստվում է իրենց համար բնակավայր կառուցել Հայաստանում։ Եթե այս բոլոր հարցերի պատասխանները ոչ է, նրանք բնականաբար կարող են ասել, որ մենք չենք կարողանում փախստական համայնք պահել, պատրաստում են արդյոք մեզ արտահանձնել որևէ այլ երկրի խնամքը։ Այս հարցերի պատասխանները կուզենայինք ստանալ կառավարությունից։ Դե բնականաբար, եթե այս բոլոր հարցերի պատասխանը ոչ է, ապա կարելի է նաև նրանց ուղղել 4-րդ, 5-րդ լրացուցիչ հարցը։ Ինչպես են իրենք պատկերացնում իրենց պաշտոնավարությունը, եթե չեն կարողանում ապահովել իրենց քաղաքացիներին, կամ եթե իրենց քաղաքացիներ չեն, ապա հայ ազգաբնակության պահանջներին։
Ադրբեջանի արտգործնախարար Ջեհյուն Բայրամովը հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում հատուկ առաջընթաց չկա։ Այդուհանդերձ կան որոշակի ազդակներ, քննարկումներ, ասել է նա։ Անդրադառնալով սահմանների սահմանազատմանը, Բայրամովը նշել է, որ այն բարդ ու ժամանակատար գործընթաց է։ Հաշվի առնելով Ադրբեջանի ու Հայաստանի հարաբերությունները, սա հեշտ գործընթաց չի լինի, կլինեն զգայուն պահեր, բայց մենք կարծում ենք, որ հանձնաժողովը ինքնին արդեն առաջընթաց է։ Առաջին հանդիպումն արդեն կայացել է, չի բացառվում հերթական հանդիպումների անցկացումը, ասել Ադրբեջանի արտգործնախարարը։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու կազմել 409 դրամ 38 լումա։ Եվրոյի փոխարժեքը այսօր նույնպես աճել է ու կազմել 417 դրամ 16 լումա։ Ռուսական ռուբլու փոխարժեքը նվազել է կազմելով 6 դրամ 50 լումա։ Հայաստանում հուլիսի 8-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում են տեղային բնույթի կարճատև անձրևներ ու ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 8-ից 12-ն աստիճանը բարձրանա 5-ից 8 աստիճանով։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կլինի 18-ից 20, ցերեկը 33-ից 35 աստիճան տաքություն։